Çakal. Ya. Asko. Համբերյարա հələ որ մտածում ենք Տո մինչև դու մտածես ճպեն ուրիշ մարդ կգտնի Հազիվ մի հատ գործ ենք գտել որտեղ մոդելի արտակին անգլերեն իմացությունը պարտադիր չի դուրս չի գալեմ փայլագե դնի տազի մոմենտը Զուքարանի բաչո գլնեմ թե խափում եմ ստեղ ինչ որ մուդիտ կա Տո ախմախ բիծա վախտ եկել ընկելա գիրկդ ասում ինձ վեկալ հարստացի մարդ դարի վայելի դու պոչ ես խաղցնում Արա $1 միլիոն մասին է խոսքը դոլար հասկանում ես Մի ադուգում այդ $1 միլիոն ունի դազի տեսկովա որ այդ տվալեդում տեղադրած է ու այդ դրանից օգտվում են Հենց ամբողջ ինտրիգը դրա մեջ է Այդ հատուկ են արել որ մարդիկ գլխի չմնեն թե այդ ինչ է Հմի ինչ ես ասում եթե հրաժարվում ես ես կվեկալեմ այդ գործը կանեմ Տո դուրրակ բիծա վաղը միսօրը նոր տարի է ձեռներս փող կընկնի Շիկավատ կանենք, տո ռոզիտ կվեկալես իրար հետ կեթանք մի հատ տակ երգիր կայֆավատ կլնենք Հա Միլ, հավանեցիր սենյակս Գանձուր, ինձ լավ է Կարևորը ֆրենդներն են հասկանում ես Բայց մի քիչ կձևափոխենք Հա, ինչը ձևափոխենք Կյանք կասեմ մի վրազի Լիսի, ձերոնք հաստատ տեղյակ են չէ որ ես այստեղ եմ մնալու ու դեմ չեն Թե պետք նենցա որ կարաս ասես ինքը ամբողջ օրը տանը չի լինելու Ես սա Wi-Fi-ում եմ լինելու Արավոտները գամ քնեմ Կյանքը սարխային, ես ինչքան իմ ինստագրամի պատվադից չանող պատպիսչիկների վրա եմ վստահ, այդքան էլ մենոնց Չեղավ, դու ոնց որ թե մեր գլամուրաստանից այդքան էլ տեղյակ չես Դե քիչ թե շատ էլի Բայց ես շատ եմ երազում քոպես գլամուր դառնամ Ինպես դառնալու համար դու շատ պետք է աշխատես Բայց եթե ուզում ես, հենց հիմա էլ կարող ենք սկսել առաջին դասը Հա, թուղթ ու գրիչ բերեմ Ոչ, մենք տենց գիտնական բաներ չենք սիրում մանուլ Աչքի մատի դեպեր ու թուղթ Ոնց չէի մտածել այսքան ժամանակ Լիսի, բայց մեզ խանգարող չի լինի, չէ? Չէ, մաման ու պապան աշխատանք են, ախպերս էլ դրսերն է էլի Ախպերդ? Սիրունա, ինչ հոգշում? Դու իզոր մի տրամադրվի, ինքը քո համար չի Միլի համար չի եղել ու չկա տես տղա, որ ֆոյիկ չդառնա Ասա գնա Սկսեցինք Նախ գրիր Գլամուր աղջիկների պատվիրանները Մենք պատվիրաններ ունենք? Մենք ամեն ինչ էլ ունենք Բացի խելքից Առաջին Միշնի կացիր Երկրորդ Սիրիր ֆրենդիդ այնպես ինչպես կսիրես քեզ Չէ, ընդ մեկը չեղավ Ոնց կարաս ինչ որ մեկին ավելի շատ սիրես, քան քեզ Էս ինչա վիճակդ Քիչ եմ հագսվել երևի Հա, ոնց որ ուղակի դրանը կսված լինես Ուշադիր ինձ լսիր Յուրաքանչյուր իրան հարգող գլամուրուհի պետքա մինիմում 3 անգամ քիթիկը վիրահատած լինի Շուրթերը պետքա դոշակի բրդի պես լցրած լինի Հանքերը պետքա տատուաժ լինի Վայ մանուլ, էս ինչքան գործ կա վրա տանելու Ոնց որ մասպից 412 լինես Ոչինչ Միլի, ես խոսք եմ տալի, որ մի կիսամյակում իմ վրա 2 կիսամյակի գործ եմ անելու Տեսնենք Մի հատ սելֆի ենք Սելֆի ենք Թող մեր բռնած գործին հաջողություն լինի ու կլարացած կինի օրինակը իջնի մեզ վրա Միմիկա Ժպիտ Շուրթեր Մեծ ման Իմացան ինչ եղավ մեծ ման
Անթարամը ինձի առաջարկել է, որ ես լինեմ Լիպոյիս ու Զիտայիս հարսանիքի քավորը, ես էլ համաձայնվել եմ։ Մեռնեմ են քո լաղար ջանին, հերես ինձ, ծանր մեղքի տակ գցում։ Բաբա մեկ կաս սպանելու եմ, առաջուց հետը ծիծեռնակին, հետո քեզ։ Ինձ եմ ես ուզում սպանես այկնիկ։ Բաբա քու ապրելն ում ա պետք, խայտարակ արարեցի աշխարով մեկ, Բասկաստանսկի անունը չին ուզում լսեն թքի եմ երեսիդ։ Բայց ես ինչ եմ արա, ես ուզում եմ երջանիկ կլնեմ, բա։ Այ հայվան, այդ ծիծեռնակը իր երեխեքով, իր ֆուտբալի թմով չի կարա քեզ երջանկացնի, են սա քեզ կլպելու է, փողը նարն է թա։ Իմ ծիծեռնակը այդպիսին չի։ Այո, ինքը բարի սիրտ ունի, ես իմանում եմ։ Հետո իմ փողերը գործի մեջ ա, ոնց պետք ա գողանա։ Արբիջան իմանում ես ես միտքս փոխամ։ Հա, առաջից քեզ եմ սպանելու, հետո նոր ծիծեռնակին։ Մեծ կանիկ ես, չես ամաչում, հա, մե ոտդ այստեղ, հա, մյուս ոտդ Բասկաստանի գերեզմանոցում հա, փոխանակ եկեղեցի գնաս, մեղքերիդ թողություն անես, որ դժող չընկնես, նոր մեղք ես ուզում գործես։ Բաբամ ինձ քեզ է տապրել է, դժողքից բեդ արա, դժողքում գոնե կրակ կա, տակություն կա, քեզ է մենակ գլխացավան կա։ Ես քեզի վերջի անգամ եմ զգուշացնում, արի այդ սատանի ծիուցիչի ներքև, այդ մտքից հետ կանգնի ծիծեռնակին սպանելու, մտքից հետ կանգնի, քեզ ազատ թողնեմ, դե նոր տարի ա գալիս, կգաս, տոնացարը կզարդարես։ Հա, այդ ծիծեռնակիտ կկախեմ տոնացարի գլխին, կլնի տոնա ծիծեռնակ բա լազատ կտա։ Քեզի մի օր ժամանակ եմ տալիս մեծ ման, որ միտքդ փոխես։ Թե չէ, քեզի փլոմբ կանեմ, փոստով կուղարկեմ Բասկաստան։ Լավ էր թթվաշ մանդարինը։ Այ, ավտանդիլ, սուրճդ արագ խմի, որ նորից սուպերմարկետ են գնալու։ Հա, անպայման, Քերակին ջան։ Հեսա խմեմ ու դուրս գանք։ Քերակին ջան, բայց մի բան եմ ուզում ասեմ։ Ոնց որ մեր մրգաշենցի թաթուլիկն ասում։ Մենք ընդհանրապես ճոխությունից չենք բողոքում, բայց դե ոնց որ ասում են դու արդեն պերեբարշիտ ես անում։ Այ մեռնեմ ջանիդ, դու ամեն ինչից արդեն 10 հատով արել ես։ Լսի, հասկացիր, ես աղջիկ եմ ամուսնացնում, դրա համար ամեն ինչ պետք է տեղը տեղին լինի։ Ապրես, ամուսնացնում ես աղջկան նույն մարդու հետ արդեն երկրորդ անգամ, ճիշտ է Քերակին ջան։ Դա ընդհանրապես ոչ մի նշանակություն չունի, հասկացար։ Ոնց որ մեր Վարդաշենցի Վալոդիկն ասում, հասկացողի ջանը սարը։ Քերակին ջան, ստե մի հատ ուրիշ մոմենտ կա էլի, ուզում քեզ մի հատ շատ խելացի բան առաջարկեմ, մենակ խնդրեմ չջղայնանաս, կարելի է։ Ասա։ Երկորից նոր տարի է, ճիշտ է։ Ճիշտ է։ Ահա։ Մի հատ sense ճոխ սեղաներ պիտի նոր տարվա համար գցես, ճիշտ է։ Բնականաբար, իմ նոր տարվա սեղանների մասին քաղաքով մեկ լեգենդներ են պտտվում։ Իմ բլինչիկը լրիվ ուրիշ է։ Ես դա չեմ ասում, որ իբր գլուխ եմ գովում, այլ ասում եմ այն ինչ որ կա։ Դո ես էլ գիտեմ, այ Քերակին ջան։ Ուղղակի ոնց որ կաթով կոֆե խմող տատս էր սիրում ասել։ Արի 3-1-ում անենք, էլի։ Խնամինեին հրավիրենք տուն, համ նոր տարի կշնորհավորեն, համ էլ խոսքապ կանեն, հա։ Ոչ, դա ես չեմ անի։ Անթարամեն կմտածեն, որ ես վախենում եմ ծախս անելուց։ Դրա համար այդ երկուսն էլ առանձին եմ անելու։ Մեր կամազի շոֆեր Լութոյ ասաց, այստեղ տորմուս տուր, Քերակին ջան։ Այ մեռնեմ ջանիդ։ Դու հիմա պիտի չմտածես Խնամինեիդ մասին։ Պիտի մենակ մտածես Զիտայի երջանկության մասին, այդքան բան։
Իբր ինչ ես ուզում դրանով ասել։ Ուզում եմ ասեմ, Քերագին ջան, որ սերը դա իսկական հրաշք է։ Իսկ իսկական հրաշքները կատարվում են ամանորի գիշերը։ Այդ ես չեմ ասել, այդ ըստ սնգլ տնլ դնլի։ Հիմար բաներ ես խոսում, ավտանդիլ։ Չէ, Ռոժ ջան, ես հիմար բաներ չեմ խոսում։ Եթե մարդիկ ուզենան իրանց սրտերը միավորեն ամանորի գիշերը, ուրեմն իմացի երջանկությունը ստեղ երաշխավորված է 100%։ Լսի, ասածներիդ մեջ տրամաբանություն կա, գիտես։ Դու Քերագին ջան, ոչ միայն ասածից մեջ տրամաբանություն, այլ ասածներից ամեն մեկը մի գոհար է։ Իմ ասած ամեն մի խոսք հզոր է։ Միտքս հասկանում ես ինչ եմ ասում։ Եթե Լիպոն ու Զիտան այս անգամ ուզում ես որ երջանիկ լինեն, արի այդ արարողությունը կատարենք ամանորի գիշերը։ Քո արել։ Ուրեմն փաստորեն ճպե ջան։ Ես ու քերիս դրինք, վեկալանք, գցինք, բռնինք, մցրեցինք, հանեցինք, նորից գցեցինք, բռնեցինք, դրինք, վեկալանք։ Հոպ։ Ինչ ես երկարացնում արա։ Քյասար մենք համաձայն ենք ճպե ջան։ Ուրախ եմ աղբերներ ջան։ Մնում է գործը արագի մեջ անենք։ Ինչի վրազենք աղբեր ջան, այս գործը հանգիստ է պահանջում։ Վռազողը ոսկի ունիտաս չի բերում։ Այս տան ապրող ժողովուրդը ամսի 31-ին գնում են Արաբստան նոր տարին այնտեղ նշելու։ Ատենց է, նոր տարուն մուսուլմանները սաղ գալիս են ստեղ։ Դրանք գնում են այնտեղ։ Անաս որ կակրաս կմտնենք, ունիտազը գվեկալենք դուրս կգանք։ Չենք կարա փայլակ ջան։ Տունը սաղ սիգնալիզացիայի տակ է։ Մեզ պետք է միջև իրաց գնալը մտնենք տանենք, էլի։ Կվեկալենք եթե ունիտազը արխային մնա։ Կմտնենք ներս, ձև կանենք միանի սանտեխնիկներ են։ Սենուն ունիտազը կվեկալենք դուրս կգանք։ Ճպլ ասել է հեշտ է, անելն է դժվար։ Մեզ պլան է պետք, պլան։ Պլան գա դու հանգիստ տեղի։ Ուստեղ մենակ մնում եմ մտածենք, թե $1 միլիոն ոնց ենք կիսելու։ Աղբերավարի օպար ջան։ Սա հավասար մասերի, բայց ստե մի հատ պրոբլեմ կա։ Ինչ պրոբլեմ։ Մեզ մի օքել է պետք է գործի համար։ Մի հատ միտքդ պարզաբանի ճովե ջան։ Դες ես նայում եմ դու բիձա մարդ ես։ Փայլակն էլ անառոշ դեմք ունի։ Դուք երկուսով ոնց եք անելու այդ ունիտազը։ Տոնչի երկուսով է։ Բերդում ռեժիմը խախտելու համար, Փայլակ ջան։ Այս մենթերը ողնաշերս ու պոշկեքս մասաժի են ենթարկել։ Մը ես էլ որ կռանում եմ ծանր բան վեկալեմ, շախմատի ձիու նման այդպես կռացած մնում եմ։ Իմ սրտից խոսացիր։ Ես էլ պոշկեքիս մեջ քար ունեմ։ Ինձ էլ ծանր բան վերցնել չի կարելի։ Օրինակ կոֆեի բաժակն ինչ է։ 2-0-ով եմ վեկալում, որ նագրուսկեն շատ չլնի, էլի։ Արխային, քերին կվեկալի։ Օ, բարա, չհասկացանք։ Այդ քերուն դրել ես տորքան գեղի տեղը, այ մուդիլովչիկ։ Ես մենակով չեմ կարա այդ ծանդր ունիտազը վեկալեմ։ Կամ էլ գնացեք ֆայլաբազարից մարդ բերեք աղբեր ջան, թող տանեն։ Չնայած դրանք մենակ դաշնամուր են կարում հանեն 9-րդ հարկը։ Որ սենց ձեզ նայում եմ, ոնց որ իսկական մամա ու պապա լինեք։ Ինչի բալես առաջ իսկական չենք։ Չէ, առաջ չինական արտադրության էիք։ Լավ դու են ասա, այդ քո ընկերը երբ ա գալու մեզ հետ ծանոթանա։ Նոր տարուն մամ ջան, դրանից լավ առիթ չկա։ Լավ, այդ ամեն ինչը հələ մի կողմ։ Դուք ինձ ասեք ձմեռ պապայից ինչ եք ուզելու։ Դե անգելս ասել է, iPhone 7։ Չէ, պապա, հանկարծ չառնես։ Հիմա iPhone 7-ը քո նոր մեքենայի տարեթվի պես հին է։ Ես ձմեռ պապային կգրեմ ինչ պետք է նամակով։ Կլինի հանգիստ թողեք այդ ձմեռ պապային։ Դե ինչի՞ որ։ Որովհետև մեր տան Սանտա Կլաուզնի կավթանդիլն ու Դյունանուշիկ մամաս ինձ նոր տարվա անենց նոմեր են մատուցել, որ լեզուս չի պտտվում ասեմ։ Ինչ։ Դե որոշել են մեր խոսքապը կազմակերպեն նոր տարվա գիշերը, իբր թե այդ օրը եղած արարողությունները հաջողված են լինել։ Բայց ես դրա մեջ ոչ մի վատ բան չտեսա։ Ես էլ։ Ու ասեմ, որ այդ միտքը ինձ շատ դուր եկավ։ Լուրջ Լիպո։
Հա, կյանքս։ Երկուսը մեկում կանենք։ Ձմեր պապ ջունանուշ կանչենք, շախով, շուխով կլեշենք մեր տոնակատարությունը։ Մի խոսք աշնան հավոր ամանոր եւ խոսք կապ։ Էլինչ տոնածար առանց պապ, ձմեր պապ, ասեսացանիկ առանց հարց, առանց պեսա, առանց հարց, էլինչ տոնածար առանց տապ, ձմեր պապ, ասեսացանիկ առանց հարց, առանց պեսա, առանց հարց, մերսի։ Արաչապան, ինչ ես քեզ թանկացնում, մի հատ ունիտազ եղածն ինչ է, որ չես կարող եկալես։ Հələ ուզում ես Ռոզի հետ պսակվես։ Բայց այդ ինչ կապ ունի։ Թո մեծ կապ ունի, պետք է ունիտասի վրա պարապես, որ կարենաս Ռոզին գրկես մտնես զալը տենց։ Բա։ Խոսքը սովորական ունիտազի մասին չէ, այ միստր Մուսկուլ։ Այ ոսկուց ունիտազի մասին է։ Իսկ ոսկին Ռոզից ծանր է։ Հա, ճիշտ է ասում։ Կա տենց բան։ Դե որ կա, ու մենք սաղս էլ ինվալիդի կարգավիճակում ենք, ուրեմն ախպեր ջան, մեզ կողքից մի հատ աշխատուժա պետք օգնական։ Ու ես արդեն այդ թեմայով մի հատ լավ տեխնացու ունեմ աչքիս տակ։ Մենակ չասես, թե Ավտանդիլն է այդ տեխնացուն։ Հա, հենց Ավտանդիլն է, ինչ կա որ արա։ Ինչ է եղել այդ տղուն, ուժը տեղը, ամեն ինչը տեղը։ Համել հարազատ մարդ է, մի երկու կոպեկ էլ թող ինքը աշխատի։ Եթե վստահելի մարդ է, ես պրոբլեմ չունեմ։ Մենք իր համար գարանտիա ենք տալեմ, ջբե ախպեր։ Դու ինչ կասես, փայլակ։ Լավ, համաձայն եմ։ Մենակ փողի բազարը կթողակ ես Ավտանդիլի հետ տանեմ։ Համար Ավտանդիլն չի պետք իմանա մենք ինչքան փող առանք, հա։ Հա, փողի բազարը դու կտանես։ Դե ուրեմն պայմանավորվանք, ախպերներ։ Վաղը իրիկունը գալիս եմ, պլանը գծենք, տենանք ինչ էլ։ Առաջարկում եմ այս օպերացիան անվանենք Ոսկե Ունիտաս կամ Golden Unitas։ Համաձայն եմ։ Ես դեմ եմ։ Անցավ միաձայն։ Ուրեմն գիշերով քեզ ենք սպասում, ջբե ջան։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բար հիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Հարբիջան, բայց տոնածառը չզարդարենք, որ երեխեքը նոր տարում կան, ամիլ ուրախանան, հա։ Ես տոնածառի հալ չունեմ։ Մեծ մամաս իմ լրիվ մատքերը խառնել է իրան։ Դարդ մի արա Արբիջան, մի քանի օր էլ կմնա սենյակում, կկակղի, կհասկանա, որ մենք դառնալու ենք մեծ հայկական ընտանիք։ Լսի, մարդիկ ամուսնանում են, տարիներով սպասում են, որ երեխա ունենան, բան անեն, իսկ դու ամուսնանում ես ինձ հետ, մի հատ էլ բոնուս ստանում ես 4 պատրաստի երեխա։ Ասեմ ավելին, զանգարելով առաջիկա 5 րոպեների ընթացքում դուք կստանաք նաև այդ երեխաների անձնագրերը։ Չասես, որ երեխաները բոնուս են։ Լավա չասեցիր նոր տարվա զերջ, ստացեք իմ 4 երեխաներին նվեր։ Դե լավ մի ներվայնացի, կատակ եմ անում, օրի գրկեմ կիս, օրի մռութս։ Սերս, այսօր գիշեր, քո համար էրոտիկ պարեմ պարելու։ Երեքվա նման։ Չէ, ավելի կրկոտ։ Կրկոտ։ Մեծություն ջան։ Ովա։ Ես եմ շեֆ ջան։ Գժոնը։ Գժոնա։ Ինչ է գժոն։ Շեֆ ջան, սատենիկն է եկել, ուզում է քեզ տենա։ Սատենիկը։ Սատենիկ նովա։ Սատենիկը։ Ծիծեռնակ ջան։ Իմ շատ լավ բարեկամն է։ Եվ հանկարծ իրանը չնախանձես։ Ինքնավստական եք չեն խանդում, սերս։ Ասա թողա։ Ասա թողա, գժո ջան, ասա թողա։ Լավ շեֆ ջան։
Մի րոպե, Ֆեմիլի ջան, նկարեմ նոր սկսենք։ Ջան, հələ ստեղ նայ, ստեղ նկարելու բան չկա։ Ինչն է պակաս, որ իմ սեղանից աղջիկ ջան։ Պակաս չի։ Ուղղակի մեր գլամուրաստանում ընդունված է, որ ամեն բան պետք է շատ գեղեցիկ դասավորված լինի։ Այ օրինակ, այս կարագի կողքը պետք է գոնե արհեստական սևիկրա լցրած լինեիք։ Նո այդ ռեդի ֆոտոկի համար։ Իսկ այդ հոտով բաների կողքը պետք է ռոկֆոր լիներ։ Ճիշտ ասում։ Ես էլ ասում եմ, ինչի՞ է մի շաբաթա մեր տան ճաշերը 5-րդ տեղն են զբաղեցնում։ Իսկ ձեր գլամուրաստանում ընդունված չի, որ պետքա դուք մարզանք անեք։ Ոչ թե մարդկանց խանգարեք հաց ուտեն։ Բաբա, գիտես ինչ եմ ուզում հասկանամ, այդ գլամուրաստան ասածի ինչ է, բաբա։ Կարող է այդ ինչ որ նոր եվրոպական կրոներից է, հա։ Ավելի բեթարա Նարբետ ջան։ Հավատացյալները գոնե կյանքի ընթացքում իրենց ինչ որ բանից զրկում են, իսկ գլամուրները ինչքան կարողանում օգուտ են քաղում։ Հա Լիլ ջան, շատ ճիշտ ես ջան, ոնց որ մեր առաջնորդ Նորք Մարաշտի Մաշան է ասում, կյանքը մի հատ է, պետք է վայելես։ Իսկ ոնց որ ես եմ ասում, դու ինչքան ժամանակ ես պատրաստվում մեր տանը մնալ աղջիկ ջան։ Ինչքան որ մանեն ուզանա։ Այմը հասկացա ջիգերտը, այսինքն ընդմիշտ։ Մամ, պապ, ես ես բան ունեմ ասելու։ Ես որոշել եմ իմ քիթը վիրահատեմ։ Շատ լավ։ Այսինքն աղջիկ ջան, քո քիթը շատ լավն է, ինչի պիտի վիրահատես։ Դա կապ չունի, մամա։ Ես ավելի լավ գնամ իմ սենյակ, քան այստեղ մեկի քիթը չի ջարդվել։ Հա, քիթ վիրահատելը մեր մոտ պարտադիր պայման է։ Առանց դրա մանեն քնություններից կկտրվի։ Ինչ քնություններ, աղջիկ ջան։ Ինչեր ես խոսում։ Մանուլի ես գնամ մեր սենյակ, դու ձերոնց ամեն ինչ բացատրի ու ասա, թե ես ով եմ։ Անկի կյանքս։ Հա, աշխատավարձիս մասին էլ կխոսես։ Բաբա, կբացատրեք ինչ հաստեղելնում, հա։ Պապ, այս Միլին Երևանի գլամուրների ասոցիացիայից է։ Ու ինքը այն մարդն է, որ 50 սանտիմետրանոց կաբուկների վրա մասնակցել է վազքի փառատոնին ու հաղթել է։ Ու ես իրա մոտ եմ պարապում, որ գլամուր դառնամ։ Պարզան։ Բաբա, ես ամեն ինչ իմացամ։ Ինչի իմացար Նարբետ ջան։ Այն իմացամ, որ ավելի լավ է բգուլը մնալ մեր տանը։ Պապա, ինձ հիմա բգուլը ընդհանրապես հետաքրքիր չի։ Ու հա, Միլիի հոնորարի թիվը մենք դեռ կխոսանք, ու չմոռանաս, ես պետքա քիթս վիրահատեմ, քո կոլեգաների հետ կխոսնես։ Здрасте. Ինչ։ Здрасте. Ասմա բխալեմ ցասի։ Բարև ձեզ։ Գիտեք, ես ռուսական կրթություն ունեմ, ուղղակի սենց միանգամից չհասկացա։ Նստակ տիկին սատանիկ, ձեզի կարծեք ինչպես ձեր տունի մեջ։ Այո, զգա քեզ ինչպես քո տանը։ Հələ մի հատ էլ գնա տնավարի կոֆե դիր, մեր խմենք։ Ստոպ։ Տիկին տակարիկ։ Մի հատ քեզ գլորի խոհանոց իմ ու արբիքերի ներքին խոհանոցին չխառնվես։ Մենք շատ կարևոր խոսալու բան ունենք։ Ինչ ասած, տրակտորիկ, գլորիա։ Դա չէ, իրակրթությունը ֆրանսիական է, դու չես հասկանում ֆրանսերեն է խոսում։ Տիկին սատանիկ կարող եք հանգիստ խոսալ, ես իմ ծիծեռնակից թակում բան չունեմ։ Ладно, мне все равно. Ինչ? Ժամանակակից քարպինչ ռուսական կրթությամբ։ Արբիքերի, ստոպ։ Արբիքերի։ Ես կարճ կկապեմ։ Իմ վիճակը շատ վատ է։ Հասկանում եմ սատանիկ ջան, ամենից մոտ էլ նույն վատ վիճակն է։ Նույնը չի արբիկ։ Իմ ձեռից իմ խանութս գնում է։ Ոնց որ մահամերձ տատիկս այսօր է կուծը։ Բա հիմա ինչ եք անելու, ինչ եք առաջարկում տիկին սատանիկ։ Ինձ գումարը պետք արբիքերի ու դու միակ մարդն ես, որ կարող ես ինձ օգնել։
Հա, ուրիշի չեք դիմել, տիկին Սաթենիկ։ Բայց ես ձեր հարազատն եմ, ես ձեր բարեկամն եմ, այմա թեր եք գնում ուրիշներին խնդրում դրանքով են գնում խնդրում աղաչում եք, տիկին Սաթենիկ, բայց իմ բոլոր փողերը գործի մեջ է, էդի ամեն Հայաստանը գիտի։ Արբիկերի, դուք հասկանում եք, թե իմ վիճակը ինչքան վատ է, որ ես ձեզ եմ դիմել։ Գոնե հիշիր, Արբիկեր, ես տարիներ շարունակ քեզ օգնել եմ։ Գոնե մի անգամ էլ դու ինձ օգնիր։ Հա լավ, համա ինչքան փող է ձեզի պետք։ Մոտավորապես 50,000 ամերիկյան դոլար։ Ինչ։ Ամերիկյան քարպինչ։ Դա տիկին Սաթենիկ ջան, դուք իմանում եք ինչքան եմ ես ձեզի հարգում, ինչքան եմ ձեզի սիրում, համա ինձի 50,000 դոլար, որտեղից հայմա 50,000 դոլար փող ունենամ աշխարհի ամենաերջանիկ մարդը կլնա։ Բայց չէ որ դու միլիոնատեր ես, այնպես չէ։ Չէ, հա, չէ, հա, բայց Վերջ տու Արբի, մենք քեզ կօգնենք Սաթենիկ ջան, բայց մի պայմանով։ Ինչ պայման։ Այդ գումարի դիմաց մենք դառնում ենք քո խանութի փայատեր։ 80%-ը մեզ, 20%-ը քեզ։ Հա, ու մի հատ էլ կարևոր բան։ Խանութի անունը պետք է վերափոխվի եւ դառնա Արվի Secrets։ Ասում եմ, բավար շատ լավ բան ասար, էդի յանի մին փողերը էլի գործի մեջ ալու։ Դուք ինչ գժվել եք, դա լինելու բան չի։ Հերես դեղան եք տիկին Սաթենիկ, գործը, փողը, բարեկամությունը։ Մեր պայմանը դա է Սաթենիկ ջան, ուզում ես ուզի, չես ուզում, մի ուզի։ Господи ջան, Господи, Աստված պապիկի չթողնես, իսկ դու, Արբի տղա, դու դեռ իմ դուրը կգաս, բայց ես գնում եմ, իսկ դուք գետինը մտեք։ Գնա, հələ դեռ կգաս, բայց շատ ուշ կլինի, գնա։ Վերոպիկ, դա թող, պատմության դասագիրքը դվերցրու արի մի քիչ պարապենք։ Պապի, ես հիմա արձակուրդի մեջ եմ, բլուս նոր տարի է։ Տղա ջան, եթե ուզում ես կյանքում ինչ-որ բանի հասնես, ապա պետք է գիրք կարդաս, նույնիսկ ծովափում պետք է գիրք կարդաս ու սովորես։ Լավ էլի պապի, հո բոլորը քոպես չեն։ Ճիշտ է, կարող է դու թերթով ես զագար ընդունում, բայց մարդիկ կրեմներով են զագար ընդունում։ Թերթը քեզից ավելի շատ արևահար։ Այդ է։ Ինչ ա եղել, ինչ եք կռիվանում։ Դեռ չենք կռվում, տատի ջան, բայց եթե պապին մի անգամ էլ դասերից խոսա, այդ անգամ հաստատ կկռվենք։ Հələ ոնց ա խոսում։ Պապիկդ ինչ ասում է, էդ էլ արա։ Ես հիմա արձակուրդի մեջ եմ, ու հիմա էլ իջնում եմ ներքև, չինացի ձնեմարդ սարքեմ։ Ինչ։ Դե շատ ձնեմարդիկ է իբրան։ Նոր տարի, ձյունա նուշիկ իմ բարի։ Քերջան, բայց ոնց եղավ ինձ հիշեցիք կանչեցիք, հա ցավը տանեմ։ Մենք քեզ միշտ էլ հիշում ենք ավտո։ Այնա որ դու ես կրոնդ փոխել, մեզ մոռացել ես։ Տենց մամի ասա Քերջան, դու ախր չես էլ պատկերացնի, թե ինչքան եմ ձեր մասին մտածում։ Ախր, ամեն օր մտածում եմ ձեր մասին, մտածում եմ հուզվում լացել։ Էդ ինչ ես լացել, նու որ, հա։ Հիշում եմ թե ոնց եք դժբախտ ու անբախտ ու լացել եմ, էլի բայլանչա։ Լսի պարազիտ։ Մենք իհարկե քեզ չենք հավատում, բայց ի տարբերություն քեզ, մենք բարեկամ, ազգական, արյունակից հարգող մարդիկ ենք։ Այտենց չի ճպել 100%։ Վատ բարեկամ եմ, թե խափում եմ։ Եվ քանի որ դու մեզ հարազատ մարդ ես, մենք ուզում ենք քեզ մի հատ լավություն անենք, ուզում ենք մի հատ գործ առաջարկենք քեզ։ Ինչ գործա որ փայլակ ջան։
Էջ։ Տունը մի հատ ունիտաս կա, պետք է փոխվի։ Ունիտաս։ Հա։ Այմյանեմ ջան, ես կաֆերի մասնագետ եմ, ունիտասի հետ կապ չունեմ։ Դաժե չուկոտկայում սկի ունիտազի գործ չեմ արել։ Քո արել։ Արա, $1000 փող են տալի, արա։ Մենք էլ 4 հոգի մարդ ենք։ Մի ժամվա մեջ ախպեր ջան, որ $250 փող բռնես։ Վատա։ $1000 կեր։ Հա։ Այդ չհասկացա ունիտազը ոսկուց, հա։ Դու կյանքում այդ ոսկուց ունիտաս տեսել ես, արա։ Ոսկուց ունիտաս ելնում, հա, ընդհանրապես։ Աննորմալ։ Այդ ցավը տանը վրաս բորբոքվում ես, դե ուղակի ասեց էլի այ փայլակ ջան։ Դե հարուստ մարդիկ են իմ այդ գործի համար շատ փող են տալիս։ Հիմա ինչ ախտո։ Գործի մեջ ես, արա։ Բարև ժողովուրդ ջան։ Այ դե։ Լավ է որ sense ընտանյոք հանդերձ հավաքվել եք։ Նորություն ունեմ։ Ասեմ գնամ, քանի պատվեր չի եկել։ Հաց դնեմ ուտես։ Չէ, կարճան ժամանակ չկա։ Մի խոսքով մեր մեծարգո դևը, Տիկին Ռոզը, որոշել է, որ իմ ուզիտայի խոսքապը լինի ամանորի գիշերը։ Քո մարդասովի է։ Լավ էլի Գարսիման, գնա սենյակումդ կարդա էլի։ Մեկը մեր խոսակցությունը չես լսում։ Ոչ, Անթարամ ջան, շատ էլ լավ լսեցի թարսի պես։ Ու այդ միտքը ընդհանրապես դուրս չեկավ։ Ոնց որ վերջերս ազգային ժողովի ընդունած օրենքներից լիներ։ Այդքան վատներ։ Իսկ ինձ թվում շատ լավ գաղափար է։ Լավ ուրախ կանցնի, կակրաս մենք չգիտենք, նոր տարվան պատրաստվենք, թե խոսք ուզելուն։ Համաձայն եմ։ Ուղղակի այստեղ մենակ ես եմ տուժում։ Ինչի այբալ ես։ Մամ ջան, դե որոշել է գիշերը տաքսի քշեմ։ Ասում են լավ է լինում։ Մի ներվի։ Կարող է եւ քշես, դեռ ամեն ինչ արժևում է։ Լավ էլի Գարսիման, անտանելի ես դառել։ Հետո սերոպիկին ես ասում։ Մի երախալ դու ես։ Մի խոսքով դուք նորությունն իմացաք, ես էլ նոր պատվերից հասցեն։ Քավորից նորություն կա։ Դե Արմիկերին համաձայնել է, ինքդ լինի քավորը։ Դες գնաց։ Այդ խասպասի։ Մի բրթուճ, մի բան դնեմ, սոված կլինես, կուտես էլի։ Մամ, հետո։ Լավ, ես էլ գնամ, պիտի խանութ մտնեմ։ Անթարամ ջան։ Հա։ Այն որ լիբարիտին ասում էր բրթուճ էդի ուժի մեջ, հա, որ հետը չտարավ։ Գարսևան է թերթը դիր մի կողմ, գնա լվացվի, արի խոհանոց, մարդավարի սեղան դնել, նստի հաց կեր։ Հա, այդ լավ ասեցի թերթ։ Չէ, բայց թերթը հետս գվերցնեմ, մի կողմ չեմ դեմ։ Գնացիք։ Իտես է։ Ինչ ես նոր ծնված հորտի հայացքով դեմքներիս նայում։ Դե Քերջան, ես մտածում եմ ինձ հաշիվ եմ անում, բայց ոնց գցում բռնում եմ ախր 3 հոգի ենք։ Ինչի՞ պիտի այդ փողը 4 տեղ բաժանվի։ Այն ջրաբերցի Շեքսպիրիկի ասած, այդ ոնց հասկանանք ախպեր։ Թո հարցերը ասենք։ Այդ գործը բռնելա ճպեն։ Ինքն էլ չորրորդն է, հասկացար։ Հա, այդ կտրվածքով, հա։ Հիմա ինչ ես ասում, ավտո։ Դե ինչ պիտի ասեմ, Քերջան։ Եթե դու ես առաջարկում ցավը տանեմ, ես ոնց կարամ քեզ մերժեմ։ Ես մեռնեմ քո քյաճալ գլխին։ Ահա, դե ուրեմն պայմանավորվեցինք։ Վաղը նստում ես տունը, ոչ մի գործ չես ձեռնարկում ու սպասում ես մեր զանգին։ Պարզա։ Հա, ոնց կասես, Փայլակ ջան։ Դու գիտես քո ասած իմ համար։ Հա, Քերջան, ասեմ մինչև գնալս մի հատ քո բողքի արաղից ծակվենք նոր գնամ, հա։ Չկա բողքի արաղ, բրձել ախպեր, մնաց մյուս անգամ։ Լավ, ոնց կասես Քերջան։ Դե, լավ մնացեք։ Մեկ երգերեք չասում, բայց Խմի։ Մի քիչ էլ ավելացրու, կայինը չկա, մի խնայիր։ Մամ ջան,
Ես չեմ խնայում, հասկանում ես, բայց դու արդեն մի ամբողջ սրվակ խմել ես, այդքան չի կարելի խմել։ Դուշա բալիտ, իսկ դու չես հասկանում, որ ես ստրեսի մեջ եմ։ Մարդիկ նոր տարվա անխնա տոնական գնումներ են անում, իսկ ես ոչինչ անել չեմ կարող, նույնիսկ խանութս կալանքի տակ է։ Մամջան, դե թեթև տարելի վայ։ Ой, Господи! Жизнь невозможно завернуть в лаваш, իսկ ես առանց իմ խանութի չեմ կարող ապրել եւ պետք է անհապաղ մի բան մտածել։ Մամջան, անհապաղ մեզ այդ ահռելի գումարը ոչ ոք չի տալու, մոռացի դրա մասին։ Что? Մամջան, ասում եմ, որ անհապաղ մեզ այդ գումարը մեծ ոչ մեկ չի տա։ Կտա։ Ով? Ձմեր պապիկը։ Ով? Ես գիտեմ, նա կա։ Ձմեր պապիկը։ Դա, ձմեր պապիկը։ Ես մանկությունից նրա հասցեն շատ լավ հիշում եմ։ Պրոստը իմ բժշկի ձեռագիրը նա չի հասկանա։ Դյատչկա, եթե քեզ շատ խնդրեմ, բալես, դու իմ փոխարեն կգրես նրան։ Կգրես, չէ՞։ Կգրեմ, մամջան, իհարկե կգրեմ, բայց ինձ թվում է, որ ճիշտ կլինի, որ դու հիմա գնաս պարկես մի փոքր հանգստանաս, որ հետո կարողանաս մտքերդ ճիշտ ձևակերպես, որ նամակը ճիշտ գրենք, լավ։ Да, молодец, это мысль, а мысль убить нельзя. Хорошо.